Արդյոք այսելի հերոստադիտողներ եթերում հանրային քննարկումն է այսօր մայիսինն է ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 75-ամյակը, հայնական մեծ պատերազմի 75-ամյակը, ցավոք սրտի ժամանակակից աշխարհում հարաբերությունները այնպիսին են, որ նույնիսկ նախկինում անհասանելի թվացող գնահատականները արժեքները դառնում են քննարկման առարկա։ Մենք այսօր կզրուցենք հայնական մեծ պատրիազմի ու ֆաշիզմի դեմ տարած հաղթանակում մեր պետության եւ ընդհանրապես հայերի դրած ավանդի մասին, ինչպես նաեւ կփորձենք հասկանալ ժամանակակից այդ բանավեճերի որոշակի ի մասը եւ դրանց առումով մեր դրկորոշումը ներկաստնեմ մեր հյուրերին Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի դեկան պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էդիկ Մինասյան, բարեկո պանոյանյան, շնորհակալություն ավելի ընթնող համար, պատմական գիտությունների տեխնատուր դոցենս Հովհանես Ալեքսյան, բարեկո պանոյանյան, շնորհակալություն հավերընթնող համար, ազգային ժողովի նախագահին պատգամավոր Գուրգեն Արսենյան, բարեկո պարսենյան, շնորհակալություն հավերընթնող համար եւ Զինվառ ուժերի պատրաստության գլխավոր վարչության պետ, գլխավոր штаբի պետի տեղակալ գեներալ-լեյտենանտ Անդրանիկ Մակայան, բարեկո պալմակայան շնորհակալություն։ Եվ այսպես այսօր գիտեք մի տեսակ խորթային միության նախկին պետություններում դարել է ակտուալ այդ հարցը, թե ով ինչ լոմա է ներդրել պատերազմի մեջ, հայնական մեջ պատերազմի, ֆաշիզմի դեմ հաղթանակի մեջ եւ գիտեք, ես ինչ-որ տենդենս կա, որ ամեն մեկը փորձում է վերմակը տանիր կոմ եւ բացատրի, որ առանց իրա այդ հաղթանակը չի լինի։ Հավանաբար դա գալիս է նրանից, որ այդ երկների մեջ կա մրցակցություն, երբեմն նաեւ պատերազմ, հակամարտություն, հա, եւ կարծում եմ, այսօր այն ժամանակ նա մենք հասկանանք, թե մենք ինչ լոում ենք ներդրել պատերազմի մեջ ոչ թե այդ շձևակերպված կոնֆլիկտի համար, այլ մեր ցերունների համար, հա, որովհետեւ մենք հասկանում ենք, թե 75 տարի առաջ մենք մարդկության ճակատագրի մեջ ինչ-որս լույսային դրել։ Խնդրեմ, բանալիք։ Նախ ասեմ, որ իսկապես հայինական մեծ paderazm-ում ու իհար գետարակարություններ կա։ Համաշխարհային paderazm-ի բաղկացիչ գլխավոր մասն է հայինական paderazm-ը։ Մեր ժողովրդի համար հայինական անվանումը տարբեր բացադրություններ ունի կոնկրետ տվյալ դեպքում չմոռանանք որ Գերմանիայի դաշնակիցը ոչ բարձրնապիս այն ամենայնիվ Թուրքիաներ հիշենք որ 1241 թվականի հունիսի 18-ի բարեգամության եւ քեզոկության պայմանագրով ըստեյության Թուրքիան դաշնակցում էր Գերմանիա եւ պատահական չի որ ծովային տարածները տրամադրեց Գերմանական զորքերին որոնք մտեցին խսամի սամանին եւ ըստեյության պատրաստել բարբարոսա պլանի համաձայն եւ 1940 թվականի դեկտեմբերի 18-ին պատերազմը խորթային պետության դեմ։ Ինչու հայրենական կոնկրետ բացադրության առումով հիմա կարծում եմ որ բարձր է որ այդ դեպքում մենք լավ գիտենք առաջին համաշխարհային պատրազմի պատմական փորձը Թուրքիան համարվում է Գերմանիայի դաշնակիցը չմոռանանք որ իր մերսակության բաժինուններ նաև ցեղասպանության գործում Գերմանիա որպես դաշնակիցը որ չկանխեց նաև այս երևույթները եւ երկրորդ նո հայաստանի խորհրդային հայաստանի նաև հանրապետության ժողովուրդը և ընդհանրապես չեն մොරացել հայոց ցեղասպանության փաստը։ Եվ գիտեին հախտնագի գերմանական ֆաշիզմի հախտնագի դեպքում նորից ցեղասպանությունը անմիջապես նո շարունակվելու էր։ Սա շատ կարևորագույն հանգամանք է եւ բացի դրանից Թուրքիան որպես Գերմանիայի դաշնակից փաստը։ Բարի աշխատանք։ Պարզ է, մենք լավ չենք իդար։ Այսինքն, եթե Գերմանիան հախտեր, եթե Մոսկվան գրավեին, եթե սխորտանությունն ավելի ցուն ավելի ցուն հաստատ թուրքեր են մտնելու էին այո այո ես ֆաստեր եմ ուզում եմ বেরեմ դրա համար հիմնավորել որտեվ 1942 թվին նու մարշալ ճակմակը կազմակերպեց սարաջողլու վարչապետի Թուրքիայի վարչապետի տեսչական այծը սոմանային խորտա <hum> թուրքական սոմանի երգարությամբ ամբողջ կարսի շերժանով ամբողջությամբ այսինքն սոմանային ամբողջ գոտում Ուriam անցկացրել տեսչական ստուգում եւ զինվորներին ցուկան դրամատարությունը բաժանվել էր հadoop ծառաներ, որտեղ գրված էր պատրաստ եղեք հարձակման։ Անդրոմ դա փաստն է։ Նա բաժանված պատրաստ սպասում էին Ստալինกราդի ճակատամարտի երկեսապաստեր եւ երկրորդը հուլիսի 4-ին Ստալինը երբ հravelեց Հայաստանի Բարաստանի եւ Ադրբեջանի կողմսկեն կոմիքարտու արների խորտակցության Մոսկվայում հատուկ ընդգծեց ասեց մենք մտածում ենք թե Կովկասը ռազմաճակատ չիսկ այսօր ռազմաճակատ է արդեն Կովկասը անշուշտ նա նշեց որ բացառված չի որ Թուրքերը կհարձակվեն եւ կգրավեն նույնիսկ Հայաստանը Վրաստանը մեր գլխավոր խնդիրը Ադրբեջանն այդ նաֆտը ողելնա գլխավոր խնդիրներից մեկը այդերբասած արդեն որոշակի ընդգծված եւ ածի դրանից հովանդեաց Պարոմյանն է իր հուշերուն վկայում, որ ռեալ, նաև շտեման կողլխավոր շտաբ պատդրազմի դարնին, որ թուրքերի պլաները ռեալեր, ըndորում նախապատրաստել են նաև ճապոնիան դրանց ու, այդ արձակման խորտային peducian դե։ Այլ կերպ ասած, նախապատրաստված էր դա։ Եվ նույնիսկ մի ուրիշ տվյալ եմ վերեմ, ու Թուրքիայում Գերմանիայի դեսպան Ֆոն Պապենը մայիսի 13-ին 1142 թվականի ուղագիծ ցածկագիչ նամակը ուղարկում արտգործնախարարություն Գերմանիայից որտեղ նշված էր որ ճակմակի հետ իմ հանդիպումները բարձել են որ թուրքերը նախապատրաստում են արձակում Ստալինգրադից հետո եւ երկրորդ որ նրանք նաեւ պատրաստականություն են հայտնել ոչ միայն արձակումը խուզական ճոգատներ ստուգել Կովկասում հայերի թիգունքում հայերի վրացների թիգունքում կովկասյան ժողոթների նաեւ դիվերսիոն աշխատանքներ տանելու ուղղությամբ Ալկերբասած նախապատրաստված էր։ Պարզ է, թե եթե Ստալինգրադը ընկներ, ընկներ, միան նշանակ՝ турքերը մտնելուին, սա փաստ է։ Ուրեմն ցանկանում եմ նշել, որ երկրորդ համաշխարհային պատերազմին հայությունը մասնակցել է, ինչպես հայնական պատերազմի պատմափողով, այնպես էլ ծերևս խորտա ֆինական պատերազմով եւ հետագայում նաեւ ճապոնիայի ճախճախմանը մասնակցել։ Ճապոնիային էլ են մասնակցել։ Այո, մասնակցել են ճապոնիայի ճախճախմանը եւ Կուզանայ ու Ուագիի թվական տվյալներ ունեն որը 1939 թվականի խորհրդային մարտի համարով ամբողջ ԽՍՀՄ-ն բնակվում էր 2 միլիոն 152.000 հայ։ Որից հայկական ԽՍՀՄ-ն բնակվում էր 1.600.000-ը, իսկ մյուսնական հանրապետություններում 1.900.000-ը, այսինքն ամբողջ ԽՍՀՄ-ի 49.7%-ը բնակվում էր հայկական ԽՍՀՄ-ում 50.3% այո, մյուսնական հանրապետություններում, այսինքն մյուսնական հանրապետություններում հայության թվ ավելի մեծ էր։ Ինչքան զորակոչվեց Հայկական ԽՍՀ-ից՝ տարբեր տարիներին զորակոչվել է 324.000 մարդ, և, մոտ, որից 300.000 ազգությամբ հայրեր եւս 200.000 հայր զինվորագրվել են մյուս անհնապետություններից եւ դաշնակից զորքերում, դաշնակից երկրների բանակներում Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի աղմնը մոտ 100.000 հայեր եւ դիմադրական շարժման մասնակից այլ երկրներում, ասենք Նաստանը, Ուգարիան, Չեխոսլովակիա։ Մասնակցել է 600.000 հայ պատերազմական գործերում։ Այո, մասնակցել է 600.000 հայ տարբեր երկրների բանակներում, տարբեր ռազմական կարիքներում։ Իսկ հայցական թիվը ինչքան է այդ ժամանակ։ Ուրեմն հայության թվականակի վերաբերյալ ամբողջական ապակեր դժվար է ասել, ինչու՞, որովհետեւ ոչ բոլոր երկրներում են անցկացվել մարտահամարներ եւ պետք է հիշենք որ սփյուրքը սփյուրք ասածը ոչ թե համայնք դերևս նոր նոր է զարգավորվում 30-ականներին եւ շատ դժվար է ասել ինչքան էր բայց մենք գիտենք որ ցեղասպանությունից հետո մոտ 500.000 հայեր պատմական հայդենիկից եւ ոսմանյան կայսրության այլ վայրերից դուրս են եկել եւ այսպես հաստատվել են մեր զավոր արևելքում եւ եվրոպայում ամերիկայում եթե սրան մենք հավելենք աշխարհում ոչ ավել քան 3 միլիոն Իսկ հենց մեր հայերի 20% -ը ռեալ 20% մասնակցել է։ Որսի հասկանանք, ինչքան է մասնակցությունը խորթեին Հայաստանից՝ 1.600.000-ից 300.000։ Սա հասկայական դիվ է եւ հայերը ամբողջ ԽՍՀՄ-ում կազմել են ընդամենը ամբողջ ԽՍՀՄ-ի 1.26%։ Հայերի մասնակցության տոկոսային կշռով երևի հայերը առաջինն են։ ԽՍՀՄ ժողովուրդների կազմում։ Ինչու հայենական պատերազմ։ Դրան կանադառնանք, պան Արցունյան, խնդրեմ։ Բարև ձեզ։ Առաջերտեն ուզում եմ շնորհավորել մեր uh -huh. վետերաններին, հաղթանակի օրը արդիվ։ Ճիշտն ասած, ես վետերան բառը այնքան էլ չեմ սիրում, ասասկիցներին, ովքեր որ հաղթել են եւ ովքեր որ կարողացան երկրի վրայից վերացնել վեռաց ֆաշիզմ գոչված հիվանդությունը, որտեղ դա մարդկային հիվանդության տեսակ է, որը որ, որ միայն նեգատիվ հետևանքներ է թողում։ Մենք այսօր նշում ենք այս օրը 75-ամյակը ֆաշիզմի ոչնչացման ու բնույն խեղդելու եւ շատ ցաներ գնով խեղդելու եվրոպայի ինչպես նաեւ խորթային միության մնացությունը եականորեն դուժեց եւ իր առօրյայում զգաց, թե ինչա նշանակում է որ ֆաշիստ ֆաշիզմը ստանում է հնարավորություն իրականացնել ու իր սեփ ծառայները Եվրոպական բնակչությունը ยุโรปայի երկրները პარզապես аվերվեցին։ Չդիմացան, ասենք են առաջի հարվածին, ասենք 20 օրից ավել դիմադրող չի եղել ֆաշիստական ռազմական մեխանային։ Եվ ֆաշիստական ռազմական մեխանայի գիրառումից հետո, այդ կարկելի հաստատումից հետո, տեղ ունեցավ այն, ինչը որ մենք այսօր մինչև հիմա հիշեստում ենք այդ մարդատյացության սկզբունքներից բխող մարդկանց ոչնչացումը, այլ ի թվում նաև հրեական հոլոկոստ։ 800 միլիոն հրեայի ոչնչացումը, որոնց ոչնչացած են միայն այն բանի համար, որ իրենք պատկանում էին իշխոր ազգության, իշխոր ազգության ներկայացի չէին։ Դրան նաև խորթանիշը, մեծ հաղթանակի որովհետև հрьяներից հետո հերթում կագնացային այլ ազգություններ, որոնք որ պետքա վերդվում վերանայ, որոնց տեսակորձնելությունը գերմանական ֆաշիզմը համարում էր ավելորդ։ Մենք մեր երկիրը, մեր ապերը առիցին ամեն ինչ, որըսի պաշտպանան իրենց ճանկը, իրենց հայրենիքը, իրենց արժեքները, իրենց նպատակները ու իրենց ժավակների զավակներ, ապագան հայ ժողովրդը տրվել բարագայում իր maximum ջանկերը ներդրեց maximum որովհետեւ մենք 1998 թվականին մեր բնակցության քանակը 3 3.2 միլիոն էր մոտավորապես եթե չներ այդ համաշխարհային պատերազմը մենք այդ բահին կունենայինք 6 միլիոն հսկանը սերուցքը դամարտկային սերուցքը, որը որ կար մեր երկրում, Հայաստանում, որը որ գնաց պատերազմ եւ մեծ մասը չվերադարձավ, այդ սերուցքը ճանաչավ հնարավորություն սերունդ ունենալու։ Այսինքն ամեն երրորդ այո, Հայաստանի հանապետության բնակիչը մասնակցեց պատերազմը։ Այո, եւ դրա հետեւանքով այդ զոհերի արկայության պայմաններում, քանի որ իսկապես այնպես է պատերազմը որ մարդիկ չեն խնայում, ոչ իրենց, ոչ քյանքը, ոչ ոչ մի բան չեն խնայում։ Մենք ունենք այն դեմոգրաֆական իրավիճակը, որ այսօր կա Հայաստանում։ Մենք 2 միլիոն հայ չծնվեց նաև այդ զոհերի քանակի պատճառով։ Դա հաշվի առեք, որտեղ պատերազմները ունեն նաև հետևանքներ, որը որ ոչ որ առարկայական են, բայց ուղղակի կարելի է դա մաթեմատիկորեն հաշվել։ Նաև ասեմ, որ Երևի կանադա դառնանք այդ հարցերին մեր քննարկման ընթացքում այդ կեղծ ու ареստացիա։ Կանադա մտցրած թեման է։ Պալ գեներալ, ինչպեսին էլ մեր մենք խոսում ենք մարդկային հսկայական ներդրման մասին, հա, ցեղության Հայաստանում բնակվող ամեն երրորդ հայը մասնակցել է գնացილი ռազմաճակատ։ Ինչպեսին էլ մեր ռազմական ներդրումը։ Ես ողջծուր եմ ցանկանում ձեզ բոլորի ինձ համար մեծ պատիվը լինել այստեղ եւ ձեր շնորհապատում Ես որպես զիվորականի ցանկանայի ձեր ասածին ավելացնել, մեր ժողովրդի մասնակցությունը հայինական մեծ պատերազմին երկրորդ աշխարհամարտին աշխար ռազմական տեսանկյունից, mm -hmm. որը մեզ համար շատ կարևոր է, այս 98 թվականից միջև 90 միջև 88 թվականից 94 թվականը ռազմական գործողությունների մասշտաբ պատրաստուն և մասնակցելու այդ գործընթացին որպես ռազմական հաջողությունների շահառակություն։ Ես ուրشادիր նայել եմ բոլոր տեսակի Պատմական աղբյուրները եւ ինձ համար շատ կարեւոր է որ այդ 600.000 հայության մասսակցությունը զիուրական եւ բանակաշունության տեսանկյունից ինչ-միսն է եղել։ Եվ ես ասեմ դες որ այս տարի Ռուսաստանի դաշնության պաշտպանության նախարարության ծառայերում ունենք պատրաստել ենք 240 Բեռլինում եւ Դոնի Ռոստովում մասնակցելու զորահանձներին։ Եվ երբ որ ես ճարել եմ այս մեզնակազմը հայտարել են որ դուք դուրս եք գալու զորանձների շրջան ոչ մի արդ որպես զինվադ ուժերի ներկայացուներ, այլ մի մեծ ժողովրդի ներկայացիչ, որը դուք որոշ դուք պետք է հաբարտանանք դրանով։ Ինչու պետք է հաբարտանանք։ Ես ուրախadir նայում եմ բոլոր թվեն արժեքներին։ Հայաստանի տարածքում կազմավորվեն 6 ազգային դիվիզիաններ։ Առաջին փունով 6 ազգային դիվիզիաններ, որոնցից մեկը մնացել է հայ թուրքական ստահմանը պահպանելու, պաշտպանելու համար։ Մյուսը 390-րդ դիվիզիան։ Պատերասպի 42-43 թվականներին մեծ կորուստներ կրելով պատճառով զազմացրվել է իզ մնացած 4 դիվիզիաները 76-ի լեռնարձկային հետագայիմ 51-րդ ղարդիական դիվիզիան 87-8-ան դիվիզիան 409-րդ դիվիզիան 408-րդ դիվիզիաները բոլորը ունեցել են պատվավոր անվանումներ բոլորը ունեցել են համապատասխան շքանշաններով ապարքավադրվածներ ասեմ ձեզ 76-ի լեռնարձկային դիվիզիան դա գում 51-րդ ղվարդիան դիվիզիան որպես պատվավոր միավորում Լենինիչ քանշանը Լենինեշ քանշանակիր Վիդեպսկյան դիվիզիան մասնակցել է ռազմաճակատի բոլոր ուղղություններում դրեդմյասին ամելա ցանդեր դերում Ուկրաինայի պաշտպանական մարտերին Ստալինգրադի ճակատամարտում Կուրսկի ճակատամարտում Բելարուսիայի ազատագրմանը ասել է միչև Մերզբալտյան հանրապետություններ 89 թավանյան քարմարադրոշ Կարմիր աստղի Կուտոզոյի 2-րդ աստյանի շքանշանագիր դիվիզիոնը, երրագիշ քարշանագիր, յուրականջուր միավորում եթե արժանանում է ինչ որ մեծ պատվով ամանան եւ շքանշաները ստանա, ուրեմն այդ ազնգազմը հերոսություն է արել, քաջություն է արել։ Սա եւս մեկ անգամ ասում է այս միավորումների vorakakan գազմի, այսինքն մարտական ֆռնտի հաջողությամ կատարելու voraki massin։ 4-րդ 9-րդ դիվիզիան, Կիովագրադիան, Բրադիսլավիան, Բոգդան Խմիլիսկու 2-րդ աստյանի շքանշանագեր։ 408 հայկական դիվիզիա 408-րդ կիևյան ժիտոմիրյան կարմարադրոշ 42-րդ աշջալի քարաշանագիր դիվիզիա այսինքն բոլոր 4 դիվիզիաները որոնք հաջողության դուրս են եկել մարտի դաշտ ծույց են դվել հային վայել հաջողություն եւ արեւյուն որը մենք ուղակի պետք է հպարտանանք եւ այս հպարտությունը եւ այս ղորակական մեծ ցուսանիշները բերեց 88 թվականի սկսած մեր ազգային ազդագրական շարժմանը եւ հայկական զինվաճույերի հապճեպ ստեղմմանը եւ մարտական գործողությունների մասնակցելուն ավելացնեմ դրան, ավելացնեմ դրան, որ մեզ համար շատ կարևոր է զինվաճ ու ժերում, հայերական մեզ պատերազմի ժամանակ եւ մեր պատերազմում շատ հարգալից են զինվորի եւ սփյայի համար եւ ինչու՞ չէ գեներալներ համար արիություն եւ մարտական ծառայության մեդալները, զատվագ ու իզավայոյի заслуги։ Ասեմ ձեզ, 66802 հայրթի պահպանվել է այս կարգավոր մեդալներով, արիություն եւ մարտական ծառայություն։ Կարծես ամեն 10-րդը 66802 մարտ ամեն մարդու չի տրվում արիության եւ մարտական ծառայության մեդալները։ Աննա հայնական մեծ պատվերս մտա։ Մի ուշերորդն է նույնիսկ խորտային։ Եթե հանենք 100000 Թուրքի ամեն ուշերորդը։ 27 մարտ դարձել է Փարքիշ քանշենդրիվ աստմետներ։ Պաշտպանության բանակում ծառայության տարիներին մասնակցել եմ վերջին հայորդու թաղման արողությանը։ 99 տարեկան վերջին 27 Մարտական փարքի նրիվ ասպետին, 3-րդ աստիճանի ասպետին։ Ամենից կարևորը ոսում եմ ապա մենք հասնում, որ մենք ունեցել ենք հրամանատարական կազմի մի հզոր պլեյադա։ Ամեն մարտոbanչի լինել հրամանատար, նույնիսկ ծովակալ։ Այո, այո։ Ես կոչումների մասին եթե հետո ասեմ, ասում եմ հրամանատարների մասին։ Լինել հրամանատար, ամենացանը գործն է։ Հասնում եմ ձեզ։ Ռազմաճակատի ձորքերի հրամանատար, 1, բանակի հրամանատար, 3, կորպուսի հրամանատար, 5 дивизей հրամանատար 22 բրիգադի հրամանատար 25 գնդի հրամանատար 100 ապա դեպի ինչքան հզոր հրամանատարներ են գնուցել եւ վերջինը այս թեմայով խորհրդային միության մարշալ 1 հոգի խորհրդային միության տոկական 1 ավիացիայի մարշալ 1 զրահատանկային զորքերի գլխավոր մարշալ 1 ինժեներական զորքերի մարշալ 1 գեներալներ եւ տոկականներ 64 հոգի հայնական մեծ բաժանմից հետո 82 հոգի ստացել են բարձրագույն պետական գեներալական եւ տրվականական պաշտոններ։ Ահա այս բարձր ռազմական ծուսանիշը, որը հարիր է մեր ժողովրդին, բերեց նրան, որ մենք այս միջև 80-ական թվականների վերջը անկա ժամանակատվություն, մենք ունեցանք այս մեր նախնիների մեր բաբերի կողմից տարած հաղթանակի դասերակված սերունդը, եւ այս սերունդը եկավ ու 94 թվականին հաղարագորթին ծնկե բերեց։ Ստիպեց որ բոլսի կնքվի զինադատարի պայմանագրերը խորապես համոզված եմ որ այս وراգական ծուսերի շորը գտնում է երկերպների մեջ մենք հենց դա է այդ մեծ ուժը որը մենք կարողացանք ոչ միայն պատրաստում հաղթել այլ արագացված տեմպերով կառոցել հայկական զինված Պարոնայք հիմա քանի որ ժառանգակից աշխարհում մրցակցություն կա նաև փորձում են հարցական տալ ո՞վ հաղթեց օրինակ այսպիսի հարցեր կան ո՞վ հաղթեց երկրորդ համաշխարհային պատերազմում արևմուքը թե ռուսաստանը սա հայնական մեծ պատերազմներ թե սա երկրորդ համաշխարհային պատերազմը նույնիսկ հայաստանում եթե մենք սոցիալական ցանցերն այն կա այդպիսի կա այդպիսի մարդիկ ովքեր ասում են ի՞նչ հայնական դա ռուսների աշխարհի անկալումն է մենք մասնակցել ենք երկրորդ համաշխարհային ինչպես կմեկնաբանենք այս իրավիճակները ես քիչ առաջ ասեցի արդեն ուղղակի թե ինչով է լայնորված նայ վայ հայնական պատերազմի բլույտը նաև գիտեք իսկապես մեր ժողովուրդը պաշտպանում էր խորթային երկիրը բնական է ապրելու բայց ճիշտ է մենք անմիջապես ռազմական գործողությունների մեջ չմտանք բայց քիչ առաջ ելված փաստերը թվերը ըկայացին եւ իրոք մեր հបարդությունը թե մեր ժողովը ինչ-որ 식으로 մասնակցում ունեցավ այդ պատերազմին դա իրոք մեր համար հայրենական էր հայրենական ի՞նչն է պարունակում այո մեր ծերունդը նույնիսկ ել չեմ ասում մեզանից հյուրտասարդները էդ խորության դիտացումը ճունեն, թե մենք ինչ չենք կարել, էլ ինչից ենք բծեն, ուսկապել այո, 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 են, են այո, եւ չեն պատկերացնում, թե ֆաշիզմը իր հետ ինչ կարող էր ^{*} բերել։ Այս քիչ առաջ մեր ընկերներն էլ կոնկրետ նշեցին ֆաշիզմի ամենամեծ նո վնասը մարդկությանը՝ նախ իրականացրած ցեղասպանությունն ու հрьяական հոլոկոստը այդ միасին եւ միաժամանակ չሞռանանք հիտների հայտնի խոսքերը դերևս 1130-ին թվականին օբերցած բուրգում երրորդ այո, այո, երրորդ ռայխի բարսագուն հօտարական կազմի այդ հանդիպման ժամանակ նա նշեց չէ բնաջնջեք սլավոններին հիմա ով է հիշում 1115 թվականին հայկական ջարդը ալկերբացած եւ երկրորդ փաստը երբ քննարկում էր կովկասյան գումարտակների ստեղծման խնդիրը, ասել նա նշեց, որ ճիշտ է Ռոզենբերգը յուզիվորականները պնդում են հայերի հավատարմության մասին, բայց ես չեմ հավատում դրան։ Ավելի շատ հավատում եմ մուսուլմանների գումարտակներ ստեղծելու խնդրին։ Այլ կերպ ասած, Հիտլերը նույնպես կասկածի տակ է դնում այս փաստը։ Չմոռանանք, որ Պրաւդա թերթը, երբ նոյ հունիսի 25-ից իր առաջնորդող հոդվածում նշեց Հայերի մասնակցություն հայնական պատրազմին ցեղասպանության դասերի հանգամանքներ չեշտվում, որ այո, правդա թերթին ինձ առաջնորդող հոդվածում, որ հայերը չեն մորացին ցեղասպանությունը, որ Վիլյեմ Կայսը իրականացրեց ճաշնակցած կոնկրետ երիտուրքի այո, երիտուրքերի հետ եւ կոնկրետ փաստեր եւ հայնական պատերազմի մյուս կարևոր խնդիր։ Ես ասում եմ, մեր ժողովուրդը իսկապես mass-ական մասնակցություն ունեցավ, եւ սա ինքնագիտակցության աճ ու էր պայմանավորված մարդկանց այդ ցեղասպանության ապրած, չէ՞ որ մի հատվածներ արյունահայության հիմնական հատվածներ տեղափոխված եւ ամբողջ հայությունը այդ ցավը ապրում էր իր հոգում։ Դրա համար opathological չի, քիչ առաջ ասենք ամեն երրորդ իրոք ընտանիք կորուստներ ունեցավ այդ պատերազմում, մեր մասնակցության տեսակետից, եթե ամբողջ խոսամ, 18% մասնակցությունը հայությունը արդեն խորտային նայի հանդրապեդյուցների հետ գումարած 23% պատկերացրեք ինչ ტიվ է այդ փոքր քանակի հետ կապված այո ամեն մի երրորդ այո ամեն մի երրորդ եւ երկրորդ կարեւոր հանգամանքը այստեղ ես ուզում եմ նայ վեցշտադրել որ մեր մասնակցությունը mass-իականեր գրեթե բոլոր ռազմաճակատներում, բոլոր զորատեսակներում։ Իմսի զորատեսակ չկար, որտեղ հայերը մասնակցած Ճապոնիայի դեմ պատերազմին։ Այո, Ճապոնիայի դեմ պատերազմին մենք ակտիվ մասնակցություն ունեցանք, ավոջ Չերա որ Արևիլյան և զորաբանակների հիմնական հատվածները որոնք մասնակցել էին Ուկրաինայի ազատագրման կուրսկի միջազգադարտին նորից տեսնում ենք այս նույն զորաժոգատները հերրավոր արևելքում Ճապոնիայ դեմ պատերազմ, այսինքն հայության մասնակցությունը mass-այական է, և սա ապադական չէ, այդ դիդակտության բարձր աճով էր παϊնոված, և մի ցանգամանք։ Ես, ես Պարոն Մակարյանին հավելում անեմ նաև այս արդյունք, որ մենք իսկապես և մատրոսողականների տեսակետից այս 7-ը օդաճուներ են ունեցել, ովքեր մատրոսը բանը, վեց ներողություն, օդաճուների քանակը այո 7-ն են եղել։ Սրանք դասելոագաներ էին ավելի շատ, որոնք այդ խոյարող իգնաթերներով արդեն գիտ գնում են մահվան մախառջում են ճտամու տանգերի Շարասյան մեջ կամ տեխնիկան են ոչածնում հետեվակի դմյասին։ Եվ երկրորդ վեցը կոնկրետ մարտիկներ, որոնք մատրեսովի սխրանկա կ դրեցին, բայց իրականում հայության մեջ այդ ոգին կար, վեց ոգին, որում Հունան Ավետիսյանից ստացած եւ Այսինքն մենք վեց Հունան Ավետիսյան ենք Այո, ու վեց Հունան Ավետիսյան են գտնեցել եւ բացի դրանից ունեցել ենք նաեւ 7 սխրագործություն իրականացրած հայ քաջամարտիկներ, որոնց անունը հավերժ գրանցված է ենք, այդ ընդ անznakazmերի այ այո զորաժողատների որտեղ նրանք կրվել են դրան ցույցադնելու այլերբ ասած չմոռանանք նաև այսքան պարոն ես ի՞նչ դեմ ասքում մենք պետքա մի բան դիտարցենք որ մենք պայքարում ենք ֆաշիզմի դեմ այո ֆաշիզմի դեմ են եւ մենք պայքարում ենք ցեղասպանության դեմ այո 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 նորից ցեղասպանությունը այո կանխելու այս կարեւոր հանգամանքով ծա շատ կարեւոր ջերևուտ է շատ А ես կցանկանայի հետեւյալ կերպ մտնելal հարցին, ուրեմն պատերազմում հաղթել է Ա շեգորտը։ Եվ ի դեպ վերանալով այս ամբողջից փորձեմ նշել, որ երկու համաշխարային պատերազմներում էլ առաջինում էլ Հայաստանի Հանրապետությունը հաղթեց, վերջում մասնակցելով Անտանտի բլոկի կազմում, երկրորդում էլ Հայաստանը միջնորդավորված ՀՍՄ կազմում, կրկին, գրեթե նույն կազմով Անտանտի բլոկի երկների հաղթեց երկրորդ համաշխարային պատերազմում։ Եվ իդե փայ ժողովրդի մասնակցությունը երկրորդ համաշխարային պատերազմին, հայրենական պատերազմին, հասկական մասնակցություն է, ވިթխարի մասնակցություն է, եւ երբեվից է Հայաստանը եւ հայ հայաստան, հայաստան, ժողովուրդը այսքան զինվորականություն մարտի դաշտ դուրս չի բերել։ Երբեվից է 600.000 զինվոր, 1 պատերազմի 100.000-ների պատերազմ։ Այո, երբեվից է։ Սա մենք պետք է ֆիքսենք եւ անցնենք առաջ։ Ճապոնիայի դեմ մարտերում մասնակցել են հայ 5 զինվորականներ։ 5 զինվորականների գումարտակներ հայ, կանայք, անգամ, այո։ Այսինքն հայոցական մասնակցությունը համաշխարհային պատերազմին եղել է բոլոր ֆրոնտերում եւ խիստ կարեւոր նշանակություն է ցերկել։ Նշվեցին մեր հերոսները, նշվեցին մեր սպայակազմը, որը այդպեսի ակտիվ եւ տաղանդավոր սպայակազմ ունենալով հանդերձ մենք կարողացել ենք ռուսներից, ուկրաինացիներից, բելարուսներից եւ թաթարներից հետո մեր սպայակազմով եւ հերոսների քանակով, արխիվատրումներով լինել հինգերորդը։ Սա ընդ որում բնակչության թվով քանակով մոտ 200 ազգերի մեջ բնակչության թվականակով ԽՍՀՄ-ը 10-րդն է թվով, բայց 5-րդը ամբողջ այս ապարքեվատումներով եւ ունեցած հերոսների քանակով։ Ինչու հaryնական պատերազմ, այդ մասին արդեն նշված, քանի որ մենք չպետք է մոռանանք, որ խորհրդիտուրքական ստամանին կազմած էր 26 դիվիզիա՝ մոտ 1 միլիոն զինվոր, իսկ Հայաստանի բնակչությունը մոտ 1 միլիոներ, որից 300.000-ն է զինվորագրված էր։ Եթե մենք պատկերացնենք, թե ինչ տեղի կունենար, եթե Ստալինգրադում հանկարծ գերմանական զենքը հաղթեր, դեպի Բաքու, դեպի Մոսկվա, դեպի այլ խորտային արտոնաբերական եւ խոշոր կենտրոնները ճանապարհը բացել եւ ոչինչ չեր խանգարելու турկական զորքերին ավարտին հասցնելու 15-23 թվականներին սկսած գործը։ Այսինքն հայոց եռնանոր գործը։ Ես կարծում եմ, որ այս գիտակցում այնու ամենայնիվ կա, բայց իհարկե կան հիմա պատմության նոր ինտերպրետացիաներ ինչի մասին քո նշեցի։ Գերծարարներ, այո, եւ փորձում եմ վիճարկել ովքեր են պատերազմի հաղթողները։ Ես կարծում եմ, որ Ակենհայտ ովքեր են հաղթողները ու ներդումներ ավելի մեծ, բայց այնու որ հիտլերյան Գերմանիայի քիտը կոտրվեց Խորթեին ռազմադաշտերում Սակենհայտը։ Ողնաշարը։ Ողնաշարը կոտրվեց Խորթեին ռազմադաշտերում Սակենհայտը եւ դրանում մեծ է հայությունը մասնակցությունը։ Այս մասնակցությունը մեծ է եղել նաև պարտիզանական պայքարին։ Ուկրաինայի տարածքում, Բելոռուսի տարածքում, Ռուսաստանի տարածքում, հիսային Կովկասի հայկական համայնքները ակտիվ մասնակցություն ունեցել են, ըnd որում շրջանային քարտուղարների, շրջգործկոմի նախագաների, ազգուցյան խայերի մասնակցությամբ։ Եվ մենք բազմատիվ հերոսներ ունենք եւ այդ հերոսական դրվագները ամբողջովին ամրագրված է եւ մեր պատմության մեջ լուսաբանված է։ Մենք ասենք 11 հայր ունեն հերոսի կոչում Խորտայի մարմնության Ղրիմի համար մարտերում։ 21 Ուկրաինայի համար մարտերում, 14-ը Դնեպրի գետանցման համար մարտերում, Էնորուսի համար մարտերում, Լեաստանի, Ռումինիայի, այսքան այն հարցադրումը որ մենք մասնակցել ենք հայրենական մեծ պատերազմի այդ վիրավորականը։ Ես կարծում եմ, որ այո, վիրավորական է, քանի որ այդտիսի մեզ ներդրում, այդտիսի մեզ մասնակցություն եւ այդտիսի ճակատագրական պահին, երբ որ մեր աչքի առաջ էր, նաեւ հայրենցան արևելյան հաղթածի ծավասպանությունը դա միանշանակ մեր համար հայրենական պատերազմ էր որ որովհետև կը ըրվում ենք թե մեր գույության համար, թե մեր պետության համար եւ այդ պետությունն ու այդ ժողովուրդը կան այսօր միայն նրա շնորհիվ որովհետև մենք հახտել ենք այդ պատերազմը։ Այսինքն պարոն Ալեքսանդր, եթե մենք սան գումարենք նաեւ որ այսպես արեմուտքի տեսակետից, հա, ยุโรպայ ազատագրական շարժումներին բանակներում նույնպես 100.000 հայ մասնակցել, ցանկilla ասել որ մեզ համար Դիլեմա չկա։ ᱥա մեզ համար եւ հայնական մեզ պատերազմներ, եւ երկրորդ համաշխարհային պատերազմներ, մենք հաղթել ենք եւ արևմուտքի հետ, հաղթել ենք եւ Ռուսաստանի հետ, եւ երկու դեպքում էլ լուր լույս մայք դեր։ Ես հետեւյալ կերպ ասամ, մենք մասնակցել ենք ոչ միայն արևելյան ռազմաճակատների գործողությունների, մենք մասնակցել ենք նաեւ արևմտե արիմատյան ռազմաճակատի գործողությունների։ Անգլերեն եւ ֆրանսական բանակներում զինվորագրված։ Եթե դիտարկենք, որ նայեւ 18000 զինվոր եղել է ամերիկյան 20000, 20000 զինվոր ամերիկյան բանակում եւ անգլերեն ու ֆրանսիական բանակներում զինվորագրված ա, երը հիմնականում Սիրիայից, Լիբանանից, Ելազներն էին։ Այսինքն, որ նրանք ո՞ր հայրենի են։ Նրանք այն հայրենի են, որ ցեղասպանությունից հետո մազապուրտ են եղել, այստեղ են հաստատվել։ Այսինքն, այս իմաստով, այս իմաստով շատ կարեւոր է ամբողջ հայությունը մասնակցի, ամբողջ սփյուռքն է մասնակցի եւ չմո Պետք է նրան, որ Հայաստանի նկատմամբ Խորհրդային Միության նկատմամբ Աշխարհասոր հայության վերաբերմունքը փոխվեց եւ տեղ ունեցավ մեծ արնադարձություն։ Դա տեղի չեր ունենա այդ մեծ արնադարձությունը այդ մասշտաբներով։ Մենք վերանանք խնդիրներից, թե ինչ եղավ նրանց մի մասի հետ։ Արդյոք նրանք Հայաստանում գտան այն, ինչ փնտրում էին։ Բայց այն որ իրենց հայերենիկը հartifactId պատերազմում, հartifactId Գերմանիային եւ դարձել է, այսպես ասած, աշխարի աշխարհական գործընթացները կանխող հիտլերյան Գերմանիայի աշ... աշխարհաճավալ, այսպես նկարտումների ճախջախողներից մեկը, հա շատ կարևոր է որ պիտի մարդկանց մեջ նստեն այդ բանը եւ դեպի Հայաստանը, խորտային Հայաստանը, ինչ գույն ուներ այդ Հայաստանը իական չէր։ Լինել massական շարժ։ Բարոսն ասեմ։ Շնորհակալություն։ Ես առաջերտին ուզում եմ ասել որ այդ պատմության կեղծման գործընթացը սկսվեց խորտայինության փոզումից է դա հորթային միության քենսագործնականի ընթացքում նմանատիպ որևէ քասկած, նմանատիպ որևէ դիսկուրս, բանավեճ չկա ոչ պատմական ների շրջանակում, ոչ քաղաքական շրջանակներում։ Բարձրապես փորձ է արվում եւս մեկ անգամ իրացնել, այսպես ասենք, սաը պատերազմում տարած հաղտանակի արդյունքները պատմության կերտման տեսանկյունից։ Հայաստանի մնակիցները խորթային հայաստանի քաղաքացիները ինչպես նաև արրի հարաբեական քաղաքացիները մասնակցել են երկու աշխարհամարտին եւ երկու աշխարհամարտում էլ եղել են հաղթող կոալիցիայի անդամ ու հաղթել են նույն թշնամուն։ Իմիջալաց՝ պարտված է եղել նույնը, հաղթողները եղել են նույնը։ Ուզում նշել հետեւյալը, որ մեզ տված զոհերի քանակով լինելով դերևի առաջի երյակում, հա? Մենք նաև ունացել ենք պատիվ պատերազմի արդյունքներից հետո մասնակցել ու քննարկել պատերազմի արդյունքները եւ դրա հետեւանքները։ Խորթային հայաստանի բնակիչները այդ քննարկումներին մասնակցել են որը որ կոճում էր Յալթայի կոնֆերանս եւ Պոցդամի։ Պոցդամի կոնֆերանս մասնակցել են Խորթային, Նիության, Պատվիրակության տեսքով։ Յոսիփ Ստալինի ղեկավարությամբ։ Յոսիփ Ստալինը, երբ որ Յալթայի կոնֆերանսում քննարկում էր աշխարի կարգը, հա, հետ պատերազմյան եւ Պոցդամի կոնգրեսում հանդես էր գալիս նաեւ Խորթային Հայաստանի բնակիշների անունից։ Այն մարդկանց, ովքեր որ տվել էին այդպիսի զոհեր, ասկհն չէր, որ մենք բարձապես զոհեր ենք տվել, հետո չենք մասնակցել որևէ իրադարձության։ Եսում նաև նշեմ, որ մեր պատմագրության մեջ նշվում են հերոսական փաստեր մեր զինվորների, հերոսական սխրանքներ, բայց նշվում են այն փաստերը, որ արցանագրված է։ Դրանից 10 անգամ ավելի շատ կան փաստեր, ուղակի 10 անգամ, որը որ չի արձանագրվել պատ- პარզապես պատմագրության կողմից, որովհետև շատ ցաներ մարտեր են եղել, շատ մեծ կորուստներ են եղել, նույն Կերչ Ֆիոդոսեյ օպերացիայի ժամանակ հերոսական ֆանտաստիկ ծավալով դեպքերն է, որը որ չի արժանագրվել։ Ասենք Հայաստանի մնակչության մեծամասնության օրինակի համաձ չգիտի, որ Անաստաս Միկոյանի Որթին Վլադիմիր Միկոյանը ավակլեցենանտ Վլադիմիրի Օտաչուբլ Վլադիմիր Միկոյանը 1842 թվականին զոհվել է Օտային մարտում։ Գիտեն թե չգիտեն, շատ քիչ մարդ գիտի դրանով, որ ասենք սովետական միության բարձագույն ղեկավարներից մեկի Որթին զոհվել է Օտային մարտում։ Եթե նմանատիպ պաստակ կամ հاورավոր իրադարձություններ, որի մասին մarticle-ը քաղված չէ։ Մենք բարձապես լավ չենք պատկերացնում, այդ ինչի մեջով անցել հայ ժողովուրդը եւ հորթանմիության ժողովուրդը այդ պատերազմի ընթացքում։ 4 տարի ֆանտաստիկ բարթության ու ֆանտաստիկ ծանրության ռազմական աշխատանքա կատարվել ամեն օր հռամատից սկսված։ Չմոռանանք նաեւ որ Գերմանական Վերմախտի առաջի հարվածը շատ ծանր ու կործտաբեր էր խորթեն միության համար։ Պատերազմի առաջի օդ հասում խորթային միության կարգի բանակի կադրային ծավալը ոչնչացվեց։ Այսքան դրանից հետո մոբիլիզացիաների շնորհիվ համարվել է բանակը սակայն պատերազմի հաղթել են մobilizatsiiի եկած զինվորները կադրային բանակը առաջի տարում կործրեց մեծը ոչ թե մինչև այդ էլ կադրային կապ մինչև այդ ոչ մի դա էլ պատմության քերսիկի հետ վիճալ բանակի հայերից մեկը որովհետև այն կադրային բանակը որը որ կազմնա ձերանար 41 թվականի հունվարի սամսին դա հзոր պատրաստական մարտական բարձր պատրաստական ծունեցող բանակ էր parzapes պատմական որոշակի մուտ էջեր կան թե ինչու այդպես եղավ ասեմ նաև հետեւյալը որ նացիստական Գերմանիայի կոգնից պատերազմի սանձազերծումը հանդիսանում է անվճելի ու չքննարկման առարկա դրա մասին վերջերս նաև շփիգել ժորնալին տվել էր հartzazrwitz Գերմանիայի արտգործնախարար Հայկոմասը որը որակի հայտարարել էր Գերմանիանը մեղավոր Պատերազմի սանձազերծան համար երբոր հարցակվեց Հայաստանի վրա։ Իսկ այս կն այդ հարցը նույնպես օրակարգից առումա, որտեղ օրակարգում կա նաև այդպիսի հարց արդյոք Գերմանացիք էին մեղավոր պատերազմը սանձազերծելու համար, թե ոչ, որտեղ ասում են որ նաև սովետական միությունը պատրաստվել, դրա համար Գերմանսիքն հարցակ, որ է հարցակեն ընել, օրակարգում այդպիսի կնարկումներ եք ան։ Ուզում ասել, որ նաև հաղթելա կոալիցիան։ Երկրորդ աշխարհամարտը հաղթելա ռազմական կոալիցիան, միջազգային կոալիցիան որի մասնակիցներն էր Սովետական միությունը, որի մասնակից էր Անգլիան, որի մասնակից էր Միացյալ Նահանգները, որի մասնակից էր Ֆրանսիայի ուժերը, որը որ, որ գտնում էին Անգլիայում, որի մասնակից էր Ավստրալիան, այդ կոալիցիանը հավ տել երկրորդ աշխարհամարտին։ որովհետև աշխարհամարտը չեր ունեն ու ն միայն խորթային միության տարածքում աշխարհամարտը տեղեր ունենում, ունենում երկրի մոլորակի տարբեր մայրցամաքներում ավելի քան 2 միլիոն քառակուսի է։ Աֆրիկյան մարտցամ, աֆրիկյան մարտցամակոմեր տեղ ըննում, տեղեր ունենում Ասիայում։ Ասիական մարտադաշտերում, բոլոր տեղերում ես անձամբ իմ զիվորական ծառայությունը անցկացրել եմ Հերավոլ արևելքում, 5-րդ հարավային բանակի կազմում։ Որ 5-րդ հարավային բանակը Հերավոլ արևելքում հայտնվելա Բեռլինի գրավելու հետո, երբ որ կվանտունյան բանակի հետ ճապոնական կենտրոնական, ասենք, զինված միավորման հետ ռազմական գործողության իրականացնելու համար։ Կոન્ટոնյան բանակը 1945 թվականի ամառաշն օպերացիա ընթացքում զենքերը վայր դրեց, կապիտուլյացիա ենթարկվեց։ Մենք ծառայել ենք այդ գվարդիական բանակում, այսպես ասեմ, հարվածային բանակում։ Եվ այդ հարվածային բանակը, որը որ գրավել էր Բեռլինը, հայտնվել էր Խաբարովսկում ըստ Խորհրդային Սովետական Միության կողմից, կողմից իրականացված այդ լայնածավալ մարտական գործողությունները նաև ելեցին նրան, որ եվրասիական մարտհամակի մի հսկայական տարածքում, հսկայական տարածքում փոխվեց աշխարհական իրավիճակը։ Սովետականության տրած հաղթանակի արդյունքներն այն է, նաև, որ ձևավորվեց Չինաստանի ժողովրդական հանրապետությունը։ Դառնաց այդ հաղթանակի Չինաստան Չինաստան ժողովրդական հանրապետությունը չէր լինի։ Ձեր տի օպինիոնը, դուք ինչ կար դրավել արդեն։ Քվանտոնյան բանակը գտում էր մանջիկը։ Բանակայան, ինչպեսի պատերազմում մենք հաղթեցինք։ Դա հայնական մեծ պատերազմն է, թե երկրորդ համաշխարհային պատերազմը։ Ես գիտեմ, որ այն վտանգները, որը սպառում են մեր հայրենիքին, որի համար մենք պետք է մաստակցենք, դա մեր ամբողջ հայնական մեծ պատերազմն է։ Ասեմ ի՞նչ է համը։ 1828 թվականին Արևելյան Հայաստանը Ռուսաստանի կայսության մեջ մտնելուց հետո մեր ժողովրդի ֆիզիկական Ապահովությունը միանշանակ պահպանվեց ի տարբերություն Արևմտյան Հայաստանի։ Ապահովվեց։ Ապահովվեց, այո, եւ դրա այդ միասին միանշանակ գտնվելով մեծ հարերիքի մեջ, որը Ռուսաստանի կայսրությունը հետո արդ է սովետական միությունը, առաջին հանambաշխարհային պատվերաս, երկրորդ հանambաշխարհային պատվերաս, այդ տարանքում բազմատիվ ռուս-թուրքական պատերասների ժամանակ հայ մարդու ներկայությունը եւ մասնակցությունը եղել է վիտխարի, ինչպես դուք նշեցիք։ Միանշանակ։ Հատկապես առաջին հանambաշխարհային պատվերասի ժամանակ, երբ որ ամբողջ այս օրը հույս ուներ որ վերջապես արիամտյան Հայաստանը կմակրվի թուրք բосոխներից եւ մեր պատմական հայրենիքը կդառնա եւ կհայտնվի իր պատմական սահմանների մեջ ես աշխատի նայեցի նույնիսկ հայնական մեր պատերազմի ժամանակ բացի խորհրդային միության հերոսներից ունեցել ենք սոցիալիստական աշտանքի 12 հերոսներ որոնցից 3-ը կրկնակի պատերազմի ընդհացքում պատերազմի ընդհացքում 12 հերոսներ որից 3-ը կրկնակի հերոսներ այդ թվում մեր ավիակոնստրուկտոր Միկոյան Արտեմիկոյանը Ահա թե մեր ժուրտի ներդրումը եւ քաղաքբնակության եւ զիվորականության բոլոր տեսակի պատերազմներում։ Ինչ վերաբերվում է հայրենական թե եթե այն ամեն ինչը կատարվել է սոյետական միության տրաշքում մեր համար դա միանշանակորպես երբեմն է մեր մեծ հայրենիքի դա միանշանակ հայնական մեզ պատերազմում իսկ այն ամեն ինչը սոյետական միությունից դուրս երկրորդ աշխարհամարտի տարբեր ռազմաճակատներում միանշանակ դա երկրորդ Համարժան։ Դասը մենք ցես ստեղ լրիվ կոնսենսուս ունենք։ Մեզ համար եւ նա ընդունելի եւ նա ընդունելի։ Մեզ համար, հայերի համար, ածկապես նրանք ովքեր apparel այս տարածքում, միանե šanak də հայնական մեծ բաժնով, այդ թե մենք դասյարակվել ենք եւ դարձել ենք ամենագեզ մի ուղի ընդտրած, ես զինորական մյուսների այլ եւ կարողացել ենք հայնական մեծ բաժնից հետո ծնված սերունդը դասյարակվելով կարողացել է ջարդել ակարագորտի ողնաշարը եւ մաքրել Արցախ աշխարը։ Դա էլ ցերունդը։ Այսինքն մենք պետք է հասկանանք այդ ժառանգական կապը։ Ճիշտ այդպես։ Ես երբ որ ընդունում եմ բարձրագույն ռազմական ուսումնական հաստատություն, Տոմսերիս 1-ը մաժինեն գավ ինձ, այսպես ասած, երկրորդ հարցը Ստալինգրադյան ճակատաբարտը։ Ես սկսեցի, որ 1842 թվականի նոյեմբերի 19-ին 15000 հանանոտ եւ ականանոտ հետ հայտարարեցին ամբողջ աշխարհին ստան ընդ ընջակը դատաբարտում սոյետական միության զորքերի հարցակում մասին։ Ինչ հարցերեցին՝ դու որտեղից եզ եկել։ Ասացի հայկական ՍՍՀ։ Ինչ է գවարտը՝ գյուղական դպրոց։ Ի՞նչ կարող պատալ։ Ասաց կարող է, որ այդ ժամանակ ուսուսումը շատ բարձր մակարդակի է։ Որտեղից է դեզ այդ թվալ փաստերը։ Ասում եմ սորական ուսումնական դասավարքից։ Որպիսի մեր ցերունդը, մեր երեխաները ամբողջանակ քաչ գիտักษեմ։ Մեր ժողովրդի, ինչպես ասացին, 23% ը ամ աշխատանքի մասնակցության հանգամ մեծ պատերազմին եւ նրա արդյունքները այսօրվա համար պետք է տարվել համատարած խարոշչական դաստիարակչական աշխատանք դպրոցներում տարբեր դասակի հաստատություններում որբեզի մեր ցերունները հասկանան որ սա մի այլն է մի սարսափելի պատերազմ էր որի արդյունքները հասել են եւ մեզ ի պատի մեր ժողովրդի զավակների անարդյուն դասակարգում։ Դա էլ դիտակցեմ որ մենք բացի ֆաշիստին դեմ պատերազմը ունենք մեր ողորմին հարևանի հետ Թուրքիայի հարց, եթե այդ աստվաշյանի Ստալինգրադի ճակատամարտում մենք չկարողանանք թեկեինք պատերազմի ընթացքը Թուրքերը գալու էին։ Միանալով դรามասին կասկած նույնի չկա։ Եվ պատահական չէ որ Շուշին Շուշին ազատագրվեց ես մայիսի 8-ին։ Եվ մայիսի 8-ը եւ այսօրվա օրը մենք համորում ենք երրատոն։ Երրատոն եւ Ելնելով եւ օկտագորցելով այսօր օրը ուզում եմ ողջունել հոսքը ղեր հայկական զինվաճույերի ողջազնակազմին պաշտպանության նախարարի գլխավորությամբ զինվաճույերի գլխավոր штаբի ղեկավարությամբ միջև խրամատում կանգնած ճարքային զինվորին մեր սպաների մեր գեներալների այնական մեզ պատվի ծառած հաղթանակի 75-րդ տարեդարձի կապակցությամբ շուշի ազնագերման 28-րդ տարեդարձի կապակցությամբ եւ գրկունեմ Տիգրան Մեծ քանաշանագիր փառապանց baş bunu çambanaki ողջ աշնակազմի բանակի կազմավորման 27 տարի դարձի կապակցությամբ։ Սա կարևոր իրադարձություն է։ Եթե կարելի է մի ներածում։ Բարոն Գեներալը շատ կարևոր հարց շեշտեց, շատ կարևոր։ Այդ կարևոր հարցը հասարակության մեջ շատ քիչ ուշադրություն է արժանացել։ Մենք խոսում ենք պատերազմի մասնակիցների եւ պատերազմում զոհացների մասին։ Որս մենք պետք է խոսենք նաեւ այն ցելունդի մասին, որը վերադարձա պատերազմից, որը որ 4-ը տարի անց կացած գրամատում սովորեց թե ինչ բան է ռազմական դիսցիպլինան, սովորեց թե ինչ բան է կազմակերպած գերմանական մեքենայի ողնաշարի ջարդելը, սովորեց թե ինչ բան է ցիվիլական ապատիվը անգերոջ համար զոհվելը, որը որ գravels Bern-ն, հետո հետեկավ անցավ խաղաղաշխատանքի ու ինքըiserum դաստիրակեց։ Այ այդ դաստիրակածiserumը, այ այդ վերադարձած մարդկանց դաստիրակածiserumը իրականում կառուցած են Հայաստանը, որը որ ունենք ու մենք հappartանում ենք այդ Հայաստանում։ Այն սովետական Հայաստանը ու այն հզոր արժունաբերական պոտենցիալը, որը մենք ունենք միջև խորթային միուսյան բլուզումը։ Այդ ցերունդի դաստիարակության արժունքներ դա ու այդ ցերունդի ներդրումներ, ուզում եմ դա ասեմ։ Այդ ցերունդը ամենա չգնա հատված ցերունդն է Հայաստանում, նրանց մասին քիչ են խոսում, նրանց մասին չեն ասում, դրանց մոռացել են, սակայն այդ ցերունդի ջանքերնա ու այդ ցերունդը այդ հմտությունները ստացավ պատերազմական այդ բողոցանցելու հետ գալուց հետո նոր իրancs զավակներին դաստիրակելու արցունքում մենք այդ հայաստանը ստացել ենք միայն դրա հետևանքով նաև արցախյան պատերազմի արցունքը արցական արցախյան պատերազմի արցունքն է նաև այս երունդի արկայության հետևանքը ես էլի ուզում եմի հավինում անեմ իսկապես պարոն մակարյանի բարձրացրած հարցը դեղիներ եւ շատ ճիշտ ես ուինպես շնորհավորում եմ մեր Բանցալի հաղթանակի 75-ամյա գահաննական պատվածում, Շուշի հաղթանակի 28-ամյակը եւ Պաշտպանության բանակի, Փարապանց բանակի հաղթանակի նույնպես սոբելյանական ամյակը։ Մեր բոլոր նույն ժողովրդի զավակներին ասեմ, Պաշտպանության նախարարությունիցսսած մինչեւ նախարարից մինչեւ վերջին զինվորականը, այսօրվա նաեւ ճահման պահող մեծ երախտաներ իսկական հերոսներ են չմոռանանք եւ պետք է շնորհավորենք նաեւ նրանց երրատոնի հետ կապված պլյուս դրան հայնական պատրաստմի հետ կապված նաեւ մի հավելում ունեմ ինչպես արդեն նշվեց այստեղ իսկապես Պոցդամի կոնֆերանսում դրված էր հական տարածքների խնդիրը եւ իդենի այդ հանդիպման ժամանակ մոլոտովը ռուսաստանի արդեն արդյուր գործ ժողկոմը հարց է բարձրացնում իդենես harmedած ասում են հայերը այսօր պահանջում ասում են նախ իրենց մասնակցությամբ այս այդ հաղթանակը մենակ չեն կերտել հայերը ունեն որոշագիլում եւ երկրորդ համայերը նեղացած են որ ժամանակին օգտվելով խորթային Պետության քույությունից Թուրքիան 1121 թվականին զավթեց Սումալուն ու Կարսի մարս։ Այս երկուսի մասնախոսությունը իհարկե ամբողջ արեմտյան Հայաստանն է եւ շեշտադրում է որ հայերը նեղացած են, այսինքն հայ ճիշտ ճիշտը, մեր հատվածն է, տարբերություն չկա սա էլի հայինական paderazm է։ Ժողովուրդն է չէ՞ կռվել հաղթել եւ մենք այդ հարցն ենք բարձրացնում այստեղ լուծելու հետ կապված։ Իհարկե մենք գիտենք թե ինչ ճակատագիր ունեցավ դա եւ ամերիկայի միացյալ նահանգների եւ նույն անգլիայի օկնության որոնք հատկապես ամերիկայի միացյալ նահանգների դրումենի հայտի դոկտրինան կոմունիզմ դեմ պայքարի եւ այլնի արումով այո ռուզเวลտը չմերեց այո ռուզเวลտը այդ այդ իմաստով էլ է ճիշտ եւ կարողացավ նա ինչ-որ տեղ ատոմային ռումբ ինչպես Սիսագյանն է ասում թաղեց կարսը նագասակիի տակ աստեյության սպառնալիքով եւ նաեւ այդ ծրագրի սովետականության ռազմական ղեկավարությունը ուներ մշակված այդ ծրագրերը ով ասեն արդեն պատրաստուել հնապատասխան զինված կոնտինյետը մցանելուց առաջ մարզերը, որոշագի ու իսկեսներից հաստանի մի քանագումներ կար եւ այլոց մարդկանց դեմ արանքն որ նշանակում էր որ հնայական ծածկ, մեր ժողովուրդը սпасում էր այդ հաղթանակին որ կմտնեին անպայման իսկ գրիգոր հարությունյանն էր հուշերում գերում ասում եմ, որ այն ժամանակ մենք սխալվեցինք անդադ հարմար պահեր մեր մեր համար պրովոկացիա կարող են կանել թուրքերը այնտեղից սկսեն, բայց թուրքերն ուի զամանն էին ի զիջել, արդեն 44-45 թվին զամանից այն շատ հեռացել էին, բայց ինչ այդ արդեն որ 48 դիվիզիայից արդեն 26 դիվիզիան կենտրոնացրել էին հարձակման համար։ Եվ հետ արգիդ է որ մելիտարիզացիաի մի փաստ বেরեմ Թուրքիայի Ուրեմն բանակ արդեն նշեց, նշված 1 միլիոնանոց բանակ 42 տուին արդեն турքերը ունեին։ Բլյուս դրան քրոմի հանքանյութը Թուրքիան, բանա Գերմանիան ստանում է Թուրքիայից և մեծ քանակությամբ որը ռազմական արտոնաբերության մեջ էր դիարում։ Այն բանից հետո երբ 44 օգոստոսի Երուսին Թուրքիան արդեն տեսնելով որ падերազմ արդեն այո դիվանագիտական կապերը խզեց իսկ 45 փետրվարի 20-ին падերազմ հայտարարեց այսինքն երբ որ մնացել էր ապրել։ Մի քանի ամիս։ Դե ինչ Թուրքիա եւ քաղաքականություն։ Այո, այս Թուրքիայի քաղաքականությունը այստեղ կապչուներ անցացել են այստեղ ամնտիր այո, քնտիրը։ Պահենալով ռուսներից։ Չէ թիրը այն էր որ նույնիսկ թուրքական parlamentiում եւ քննարկումնին թուրքեր իրենց համարում են կոալիցիայի անդամ հախտող որ եթե իրենք չենեն 100 գրադու մտնեն ճագադամարտի մեջ, բայց այդ այդ խնդիրը չի լուծվի։ Այլ կերպ ասած, ça մեր համար իսկ իրոք փաստում են, որ նորից հայնական падրազմ եւ հայերի մասնակցությամբ հարսը ներդրումը 108 հերոսներ են կունեցել պատերազմի ժամանակ, ոնց որ բան 101-ը հայնական падրազմի 4 խորտաֆինական, 3 արդեն 7 падրազմի շրջանում է հերոսք ոճըը մստացան։ Եվ յամիս կարեւոր փաստը

են պարոն Մակարյանի ասածին, մեզ նաև ռազմական ուսուցման լավագույն դասեր, ռազմական ուսուցման, որտեղ դրանով mass-իական մասնակցությամբ մենք կարողացանք հետագայում ինչպես արդեն նշվեց, ապահովենք մեր հաղթանակները նայ վարցախում, որտեղ այդ փորձառությունը ուներ մեր ժողովուրդը։ Դասիրագիչ, ասեմ որ կար, իսկապես կա եւ ռազմական ծերու դասիրագելու, ծերու դասիրագելու եւ այդ մարդկանցի շատերը եւ ոչ միայն ռազմական ուսուցման հրամատարական կազմի, արդեն խորտային պելիությունում ծառայության եւ այլնի որոշակի կadr-ային նույն իվանյանի, չէ, հրիստափոր իվանյանի, հրիստափոր իվանյանը մասնակցել էր հայնական ጳጳդրազմին։ Մեր արցախյան ጳጳդրազմում հիշենք, թե ինչ մեծ դերակատարում ունեցավ։ Հայնական մեծ ጳጳմը ժամանակ եղել է 25 տարեկան հարետանային գնդիհը հա մանատար։ հա Եվ Լենինի շքանշանով ապա 25 տարեկան։ Եվ առաջին մարտից Քրիստոփ որ Իվանյանը, բլյուսրան, նույն ականովի ստեղծած կադրերը, Հովանես Բաղրամյանի կամ Բաբաջանյանի մարշալ, մեր ազգային հերոսների գալաժևի դերակատարումը միստերի։ Իհարկե, մեր ցեղ և ռազմական ուսուցման գործում փորձառությունը իրարելու ուսուցման գործը նոր ձևով արդեն դասավանդելու իրականացումը դասա, եթե ես խոսում եի ես... վարշակացության այդ մասում, ինչի մենք արցախյան patriazum կարողացանք միанկամից բեկումնային հաջողություն, որովհետև ռուսաստանից այն կամ այդ տեղից վերադարձնող կազմակերպությունները գալիս էր կադրային զիվորականություն, սպայեր, հրամանատարներ, որոնք патриազմի մասնագիտության օնակություններ ունեն։ Այսինքն հիմա մենք կարող ենք փաստել, որ եդեղ, այադ, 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 այա� այդ ավանդույթ մենք իզ որտերից նրանք հայտնվել էի այո ասել որ դրանք երկրորդ համաշխարհային պատերազմից հետո հայնական մեծ պատերազմից հետո այու, մեր սերունդն է այ այ դրանք ժառանգել են իր ծնողները ովքեր որ վերադարձան այո եւ նրանք էին այս էտ եղանակ ստեղծողը նայի այդ կադրային զինվորականություն որ վերադարձան եւ ղեկավարեցին բոլոր ովքեր դու արդեն մեր նշանավոր գեներալները բոլորը այդ սիրունդը պագոն բարուն մակարյանը շատ ավելի լավ կարող ասել ու իրենց ուսուցման գործը ընդհանցում նաև Բեկ, այդ փորձի իրարման տեսակին Բայց ավելի կար ավանդույթը այո բայց որցարությունը ֆարկաս ու իրարելյու տեսակից մենք այսօր էլ երբ որ գնում ենք դասախոսություններ կարդալու Ա, զորամասերում այդ օրնակը ունենք հինական պատերազմի ասում են դրա շնորհի որ կարողացանք մենք հախտանակեն որտեվ այդ փորձառության շրջանը մեր զինվորականություն անցավ եւ այդ սերունդը դասիրագեց այսօրվա երիտասարդության եւ այդ շատ ոգովորված այն հախտանակներով նրանք շատերը կարողանում էին դուրս գալ այդ կռիբներում եւ հախտանակ տանել արուն մաքարյանն ինչու ասեցի որտեվ նրան լավ գիտեմ նաեւ էս արցախյան պատերազմի եւ այսօրվա նաեւ վիճակում երբ մենք մի քանի անգամ դասախոսությունների բանի ժամանակ ներկայ եկել նրա անznakan նայես սխրանքներին ասեն գիտեք ես կուզենայի որ մի քանի խոսք ավելացնեմ պարոն Մելանասյանը որ բացի մեր 6 ազգային դիվիզիաներից հայաստանի տարածքում համալրվել են դերը համալրվել եւ պատրաստել եւ ռազմաճակատ են ղարտել 8 դիվիզիա 8 դիվիզիա որից երկուսը պատերազմի ժամանակ դարձել են ղարդիական դիվիզիաններ որոնցից մեկը հասել է բելարուսիա որը հրամանատար եղել հայազգի գեներալ։ Իհը։ Եվ ամենից կարևորը, Թամանյան դիվիզիան, գիտեք, որ 6 դիվիզիաներից 5-ը կազմածրվել են պատերազմի ավարտից հետո։ Թամանյան դիվիզիան 56-րդ թվականի միջևի 56-րդ թվականը մնում է Հայաստանի տարածքում։ Այո։ 56-րդ թվականից կազմածրվելուց հետո նրա բազայերած եւավորվում է Մեգալ դիվիզիա Երևանյան 164-րդ մոտորաշկային դիվիզիա։ Եվ դու գիտեք, որ Արցախյան պատերազմը ցկելուց հետո Հայաստանում կար 7-րդ ղվարդիական բանակը, որը պոտորական դիվիզիա, իներս սպառազորական եւ տեխնիկա։ Ադրբեջանում գտնվում է 4-րդ։ Այո, այո, բանա։ Համազորային բանակը, որը ուներ 5-րդ դիվիզիա։ Յուրականջուր դիվիզիան՝ բաժնակազմ ժամանակազդիկներով, 13-ից 14.000 զանգակաս։ Այդքան սպառազորություն տեխնիկա։ Էլ չեմ ասում օգուգային տակայության, բան ռազմաօթային ուժեր, Էլ չեմ ասում հրաֆային օգության զորակայանի ունեցվածքը, դես էք ինչ է հասել Ադրբեջանի։ Եվ ինչի ասել մեզ, ընդհանրապես 1-ի և կես դիվիզիայի սպառազինություն եւ տեխնիկա։ Էդել մասն মানে մեծ մաստատումներով եւ ուժերի միջոցներ հարաբերակցությունը այնքան դիտար էին, այնքան ցաներ էին, որ մենք չգիտենք, դերը 1-ը 10-ի նկատմամբ իհոք ու հակառակորդ։ Բայց մենք հักտեցինք, որովհետեւ Էդ ոքին կար։ Որովհետեւ ամեն Միհայ գիտեր, որ Արցախը դա պատմական Հայաստանի անբաժանելի մասն է։ Եվ հայրենապաշտություն գաղափարը այստեղ հักտեց։ Հաճեց որովհետև եւ այսօր է սփյուռքի դրությամբ շատ կարևոր է, որ ամեն մի հայ, անկախ իրեն պաշտոնից, անկախ իրեն ցակումից, անկախ իրեն աշխատանքի բնույթից, այդ կերև իմնա որ հայերենի քաղաքացիությունը հայի համար դա պատմական հայաստանն է։ Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, Նախիջևան հայություն։ Կարտմանաբեր տարածтереվ საქսեվադայի արեմտյան հայաստան սա է մեր հայրենիք եթե մենք բավարարվենք ու ասենք այն ժամ այսքանը տեսնենք հետո իշք կանենք այս գաղափարով մենք առած չեն գնալ ցավալապաշտությունը մեր հայրենի կոչոր ցեղերի ավելի ուժեղ դնքած ենք ուստի պաշտպանվել պետք է այստեղ այստեղ ընդհանրապես պետք է քաջ գիտակցել անցնել հարցակման գաղափարապես որ հայրենիքը հայի համար դա պատմական հայաստանը իրան պատմական ճանապարհը ավելի շատ զավարարապես ասացիք հասցեցիք բան գները արդեն պան օլեքսիյը հիմա ես մեկ անգամ եւս փորձելով շեշտել հայնական պատերազմի հաղթանակի կարևորությունը մեր ժողովրդի համար նրա պատմական զարգացման համար կուզենայի նշել հետեւյալը որ իրոք ինչպես առաջին աշխարհամարտում ինչպես մայիսյան հերոսամարտերին մեր շատ զինվորականներ Զինվորական ավելի բարձր աշխարհաներ ստացան հայրենական պատերազմի ժամանակ։ Այնպես էլ նրանց worth-իները կրվելով 88-ից 94 թվականներին Արցախյան ազատամարտում, բերեցին այդ Արցախյան հաղթանակ։ Իսկ նրանց worth-իները արդեն ապրիլի 2016-ի կանգնած են այդ նույն դիրքերում։ Այսինքն այժմ շղթան անվերջ է, եւ սա միայն կարող է իրականացվել պակմության ընկալմապ, դասերակցապ և մարտահարավերներին ու ազգային արժեքներին, այսպես, ավելի բաց նայելով ազգային արժեքներին, ամբրածոց մնալով, մարտահարավերները քաշ գիտակցելով, այլապես բազմաթիվ ժողովրդներ եւ պետություններ անդառձել են պատվության ասպարեզից եւ մեր այս փորձությունների միջով անցնելը մեզ ավելի <th>թրցել է դառնալով ավելի մրցունակ։ Եվ իհարկե պետք է ունենանք մրցունակ Հայաստան, պետք է ունենանք զարգացած Հայաստան, պետք է ունենանք զարգացած բանակ, բայց եւ այնպես առաջին հերթին պետք է գիտակցենք, որ առանց առանց ցանկի առանց այսպես մտքի շատ դժվար է ժամանակակից աշխարհում քո տեղը ապավովել ես շնորհավորում եմ մեր զինվորականությանը այս տոների արդիվ եւ հույսունեմ որ մենք այս հaftanakni-ին չենք տա երբեւիցե մեր հասարակությունը չի տա այլ դրնատականներ իմ երկու papere մասնակցել են այդ պատերազմին եւ այդ պատերազմը իմ համար հայրենական պատերազմ է այս դիտակցումը ունենալով եւ երբեւիցե չմորանալով հայության հապածարյունը մենք չենք չենք հեռանալու մեր արմատներից եւ այս դիտակցումը մեզ կօգնի նաեւ ապագային առաջ նայել ճիշտ նայել եւ չէ երբեւիցե չսխալվել կնատականների մեջ ես միանում եմ մեր ծրվիցի մասնակիցների կարծիքներին եւ ուզում եմ ինք կողմից անել մի վերացում հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր զրուցակիցներից երկուսը պրոֆեսիոնալ patմաբաններ են, patմության մասնագետներ են։ Ժամանակակից աշխարհում ամենավտանգավոր միտումներից մեկը դա patմության կեղծումն է եւ քաղաքական շահին համարեցնելը։ Այսօրվա կամ վաղվա նպատակների համար համապատասխան բազա ստեղծելը։ Կան խմբեր, կան ուժեր, այդտոն նաև հակահայկական որոնք որ իրականացնում են հստակ ակնհայտ գործընթաց պատմությունը կեղծելու պատմական իրադարձությունները այլ կերպ ներկայացնելու կամ գնահատականները այլ կերպ տալու գործընթաց։ Մեր հասարակության ներքին իմունիտետը բավական թույլ է, այսինքան մեր հասարակության հետ հնարավոր են նմանատիպ մանիպուլյացիաներ հաշվի առնելով նաև որ մենք կտոում ենք ինֆորմացիոն տեխնոլոգիաների դարում եւ հասարակության մեծացած հնարավորություն ունի տեխնոլոգիական թվային տեխնոլոգիական ինֆորմացիա ստանալու։ Կարծում եմ որ շատ կարեւոր է որպեսզի մեր պատմական պատմագիտական հạtվածը ուշադություն լուրջ ուշադություն դարձնի նաեւ այն ժամանակատվացին, որը որ կոչվում է Սովետական Հայաստանի պատմություն, որտեղ դա մեր պատմության ամենաժան եջերից մեկն է։ Այսով եւս շատ բաները պարունակված են հենց այդ ժամանակակից Սովետական Հայաստանի պատմություն, որը որ մեր ապպերի ու հայրերի կյանքն է։ Եվ արժեորի այդ պատմությունը, որովհետեւ հիմա փորձեր են արվում, այսպես ասենք, մեր պատմական ընթացքից կտրել հանել այդ հատվածը, ասելով որ դա բեղական հատված չի եղել։ Սակայն դա մեր կայացման կարևորագույն ժամանակակիցներից մեկն է եղել։ Սովետական Հայաստանի գործնություններն ենք մենք ունեցել այնպիսի միավորներ, ինչպիսին օրինակ գիտությունների ակադեմիան է։ Գիտությունների ակադեմիանը շատ կարևոր դու ունես գիտուններ 43-րդ դին պատերազմի ժամանակ է հիմքը։ Այո, գիտությունների ակադեմիա։ Սովետական Հայաստանի ժամանակ են կունեցել, ստեղծել ունեցել այնպիսի միավոր, ինչպիսին ասենք Պետական համասարանն է, Պետական օսերվատորիանապետական բժշկական համասարան այդպեսի քրթական համակարգ չէ հзորագույն արթունաբերական ձեռնարկություններ Երևանը որպես քաղաք Երևանը որպես Հայաստանը որպես այսպես ասենք հա ժամանակակից ուրբանիստական մոդել ինչպես նաև հաշվի առեք հետեւյալը որ մենք ստեղծեցինք աշխարհում երևի իմ կարծիքով լավագույն հասարակություններից մեկը իր բարեհոգեբանական և քրթական ցենզոր, բարոյական առժեկայն համակարգով եւ քրթական ցենզոր։ Մենք հիմա հետ են գնում։ Մենք որպես հասարակություն ռեգրեսի ճանապարհին ենք, պետքա փորձել կանգնել ու նորից առաջ գնալ։ Բարակ, ժամանակը սպառվում է, աշխնորակություն հետաքիզությունի համար, ցիելի հրուսայտողներ, ես մենք կարծում շատ կարեւոր է, որ հիշենք, որ մեր patmutyan հազարամակտների patmutyan մեջ երբևէ հայ ժողովուրդը 600.000 զինվոր չի հանել մարտի դաշտ մենք ունենցինք մաքսիմալը մեր ազգային հնարավորությունների հայնական մեծ պատերազմի եւ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հենց այդ մարդկանց զինունները հիշելով իրենց հայրերի եւ papերի գործը գնացին ըստ ավանդույթի ռազմական գործի եւ երբ եկավ արցախյան պատերազմի ժամանակ նրանց զինունները արդեն լինելով կadrային սպաներ, լինելով փորձառու սպաներ հրամանատարներ վերադարձան Արցախ, վերադարձան Հայաստան, ինչի շնորհիվ, ինչպես գեներալն նշեց, շատ փոկրատիվ, անհամեմատ փոկրատիվ ռեսուրսներով մենք կարողացանք հաղթել Արցախյան պատերազմը, շատ կարևոր է այս կապը սերունդների հիշել եւ գնահատել եւ արժեវորել, մենք շնորհորում ենք մեզ այս հաղթանակի արթիվ կհանդիպենք